Ողջույն. Այսօր պատրաստելու ենք սպագետի իտալական բոլոնեզե սոուսով։ Իտալացիներից եկող այս սոուսն յուրաքանչյուրն իր ձևով է ներկայացնում։ Մենք էլ մեր պարզեցված եւ տարբերվող տարբերակն ենք առաջարկելու։ Մինչ ես կպատրաստեմ մեր ուտեստը, եթե դեռ բաժանորդագրված չեք մեր ալիքին, խնդրում եմ բաժանորդագրվեք, սեղմեք զանգակոճակին, որպեսզի բաց թողնեք մեր համեղ բաղադրատոմսերը։ Եվ մենք անցնենք առաջ, սկսենք պատրաստել մեր ուտեստը։ Մակարոնը կխաշենք ամենավերջում, մինչ սոուսի պատրաստ լինելը։ Իսկ սկսենք լոլիկի թանձրուկ պատրաստելուց։ Լոլիկը խոշոր կտրատած լցնում ենք հարիչի ամանի մեջ, քանի որ հարելու են, կարիք չկա մանրացնելու այս բաղադրիչները։ Սխտորը նույնպես մի քանի մասի բաժանելով լցնում ենք հարիչի ամանի մեջ, սամիթը ավելացնում ենք վրան, սովորաբար իտալացիները նեխուրի ցողուններ են օգտագործում սոուսի մեջ։ Ընդ որում, ընդհանրապես մանր կտրտում են, չեն հարում։ Բայց մենք ներկայացնում ենք մեր տարբերակը։ Կարմիր պղպեղն էլ հարիչ ենք ուղարկում, աղու պղպեղ ենք անում, կարելի է նաև այստեղ գազար ավելացնել, բայց ես սովորաբար չեմ ավելացնում։ Եվ այս զանգվածը հարում ենք։ Դարձնում համասեր զանգված, կողքի ենք դնում, մինչև պատրաստ կլինի տապակվող միսը։ Իսկ դրա համար մեկ գլուխ սոխը մանր կտրատում ենք։ Գազօջախի վրա թավայի մեջ դիթայուղ ենք լցնում, տավարի աղացած փափկամիսը լցնում ենք թավայի մեջ և վրան ավելացնում ենք սոխը, սկսում ենք տապակել։ Ի դեպ, եթե ձեզ առավել հարմար է ռուսերեն լեզուն, ապա բաժանորդագրվեք մեր ալիքի ռուսալեզու տարբերակին, որի հղումը ես կթողնեմ տեսանյութի տակ։ Պարբերաբար խառնելով, մոտ 3-5 րոպե, հենց մի փոքր միսը կարմրի, վրան ավելացնում ենք մեր պատրաստած մածուկը։ Խառնում, կրակը մարմանդ թողնում, որ այն լավ եռա։ Պետք է այնքան եռա, որպեսզի համասեր զանգվածի վերածվի։ Սոուսի մեջ դասական տարբերակում նաև կարմիր կամ սպիտակ գինի են ավելացնում, բայց քանի որ ին պատրաստածը նաև փոքրիկներ են ուտելու, ես գինի այսօր չեմ ավելացնի։ Ավելացնում ենք համեմունքներ. չորացրած ռեհան և ցիտրոն, դա համարժեք է օրեգանոին, կարմիր չիլի պղպեղ, ես նաև հատուկ բոլոնեզե սոուսի համար նախատեսված համեմունք եմ օգտագործում, որը ամբողջացնում է սոուսի համը։ Տեսանյութի տակ խնդրում եմ դրեք լայք, քանի որ դա ինձ համար շատ հաճելի է, իսկ ձեզ համար առանձնապես դժվար չի։ Այժմ ճիշտ ժամանակն է սպագետին խաշելու։ Այսօր ես վերցրել եմ դիետիկ սպագետի սպանախով։ Ցանկացած սիրելի սպագետին հարմար է բոլոնեզ սոուսով մատուցելու համար։ Գազօջախին դրված կաթսայի եռացող ջրի վրա ավելացնում ենք աղ։ Սպագետին լցնում ենք ջրի մեջ և մոտ 10-15 րոպե անց ալդենտե վիճակում ջրքամում։ Իտալացիները մակարոնեղենը մատուցում են և վստահորեն պնդում են, որ այն ճիշտ է մատուցել, եփելուց մի փոքր շուտ վերցված վիճակում, մի փոքր կոշտ։ Այդ վիճակը անվանում են ալդենտե։ Գեղեցիկ ափսե ենք վերցնում, վրան լցնում ջրքանված սպագետին, մեջտեղում փոսիկ ենք անում։ Բոլոնեզե սոուսը լցնում ենք այդ փոսիկի մեջ, իսկ վրայից պարմեզան պանիր ենք ցանում։ Մեր ուտեստը պատրաստ է։ Այն մատուցելիս կարելի է զարդալ ռեհանի տերևներով և հպարտանալ մատուցվող համեղ տաք ուտեստով։ Դե ինչ, բարի ախորժակ։